Arachelutiun Hayastan Baregorzakan Hasrakakan Gazmagerpitsyan Shaharunere Hisus Khristosi Hrashapharharutyan Surp Zatkitonu Nshetsin Mets Khandavarutyamb Yev Havatov. Baregorzakan Tsharana Zatkitonu Dimavorum Yev Anzgatsnume Entanekan Mtnolortum. Tarber Tariki Yev Tarber Katsutyan Mech Haytnvats Zerere Segani Shurch Hamakhmvats Galiki Varapakayin Yerpek Chen Herastum Irens Mtapatkerits. Yev Aysorva Michotsarumn El Nrants Asso Handep Unetsats Mets Havati Artsyunkne. Այսօր հյուրասիրությունը տարբերվում է նրանից, որ այսօր մեր սեղանին կլինի ձուն, գինին, ինչպես նաև թխվածքներ, որոնք տարբեր բարեգործների միջոցով է իրականացել, ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն է աջակցել, Հանապազորյա հաց ՍՊ-ի տնօրենը, ինչպես նաև բարեգործ նորայրը, և շնորհակալ ենք նրանցից, որ նման աջակցություն են դրսևորել։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ստեփանոս Քահանամարգարյանը իր օրհնությունն էր բերել Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությանը։ Վերջինս հացը, աղը և ջուրը օրհնելուց հետո օրհնեց սեղանը և այն բոլոր բարիքները, որոնք պարտադիր են Զատկի տոնին։ Տարեցները բազմաթիվ հանդիպումներ են ունենում հոգևոր հայրերի հետ, մասնավորապես Տեր Ստեփանոս Մարգարյանի, որն էլ մինչև Զատկի տոնը ծերերի համար մեկնաբանել էր տոնի խորհուրդն ու այն նշելու անհրաժեշտությունը։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։